Ես շնորհավորում եմ ձեզ բոլորիս հերթական հաջողության համար։ Մեր նպատակները մեկն են, մեր նպատակները մեծ են, ռազմավարական են, եւ մենք քայլ առ քայլ մեր ճանապարհին հարթեցնելով ամեն ինչ գնում ենք դեպի հաղթանակ։ Համաձայն եք մեր հետ։ Սիրելի հայրենակիցներ, այնտեղ որտեղ ժողովուրդն ու բանակը միասնական են, նրանք համբարձելի են։ Այո։ Այս պատերազմի ընթացքում որոշ ժամանակահատվածներում բանակը միայնակ էր մնացել։ Մեզ բոլորիս համար հասկանալի է, որ այս ամենը մեր երկրում տիրող իրավիճակը ես նկատի ունեմ, արդյունք է ոչ լիարժեք, անգրագետ, ապիկար կառավարման, որովհետև այս իշխանությունները և հանրապետության կառավարության ղեկին նստած անձնավորությունը, հենց իմենը նստած անձնավորությունը կառավարման որևիցե մի հատկանիշ չունի, և նրա կառավարման հատկանիշների արդյունքում է, որ բանակը պատերազմի ժամանակ մնաց միայնակ։ Մեր ամբողջ պատմության ընթացքում, մեր կողքին կարմիր թելով անցել է մի շատ կարևոր առանձնահատկություն, որ վտանգի պահին մենք միասնական ենք, մենք միշտ հաղթանակների ենք հասել հավաքական կամքի շնորհիվ։ Այս պատերազմի ժամանակ այս ապիկար իշխանությունները, այդ առանձնահատկությունները հիմնովին ոչնչացրեցին։ Համաձայն եք դրա հետ, թե չէ։ Նախորդ պատերազմների ժամանակ, արցախյան առաջին պատերազմի ժամանակ, ժողովրդի մեկ կանչով ղեկավարության շարժման ղեկավարների մեկ ձայնով ամբողջ ժողովուրդը հավաքվեց, ձևավորեցին բանակ, բանակին թիկունք կանգնեցին, ընդ որում այդ ամենի հիմքում ընկած էին, կանգնած էին մտավորականներն ու կամավորականները, և բանակը հաղթանակ տարավ այս գործողությունների ընթացքում։ Բանակը մնաց միայնակ, տեսեք, հարևան հրապարակում, հանրապետության հրապարակում հիմա այս ապիկար իշխանության ղեկավարը իր կողքն է հավաքում իր համախոհներին։ Ես որևիցե մեկին չեմ մեղադրում, որևիցե մի անձի, իրենց տեսակետների, իրենց բազմակարծության համար, բայց ինչու այդ նույն բանը պատերազմի ժամանակ չարեց հանրապետության վարչապետը, այսպես կոչված Գերագույն հրամանատարը, որտեղ դա իրեն պետք չէ, իրեն պետք է բանակը, իրեն ժողովուրդը պետք է միայն ու միայն ինքնակովաստով զբաղվելու համար, և ինքը ուզում է ասել, որ ինքնակովաստով ինքը կարող է պետություն ղեկավարել, կարող է, թե չէ։ Իհարկե ոչ, որոշ ժամանակ առաջ հանրապետության վարչապետը հավաքեց մի մեծ հոտ բազմություն, և միասին գնացին Եռաբլուր, խոնարհվելով կամ գրկելով զոհված մեր զինծառայողների հարազատներին, բայց այդ նույն բանը պատերազմի ժամանակ զորահավաքային պլանները չկատարելու պայմաններում ինքը չարեց ժողովրդին հավաքի, գնա մարտի դաշտում գրկի հայոց հրամանատարին և հայոց բանակի զինվորին, որպեսզի հետագայում ինքը չգրկի
խոսքի զոհված ազատամարտիկների կամ զոհված զինծառայողների հարազատների։ Թեև թիկուն չկանգնեցին բանակը։ Սա է այն ամենակարևոր այդ առանցքը, որ ես ուզում էի ասել, որ հիմնահատակ ջախջախել է մեր ժողովրդի միասնության գաղափարը այս պատերազմի ժամանակ։ Այդպես էլ ենթադրվում էր, և ես չեմ զարմացել, որովհետև այդ ամենը ինքը իրականացրել է 2.5 տարվա ընթացքում պարակտելով մեր հասարակությունը, բաժանելով սևերի և սպիտակների, հների և նորերի, չհասկանալով, որ նույնիսկ նոր կամ հին զինվորական ծառայության մեջ նշանակում է փորձառու ազնվորություններ, հանրապետության զինված ուժերի գլխավոր շտաբի պետի առաջին տեղակալին, հենց այնպես կարծիք արտահայտելու համար, մեկ ճանապարհ անցած ազնվորությանը, հենց այնպես առանց որևիցե մի պատճառի ազատում ենք այս ազգային հերոս ենք տալիս սկզբից, այնուհետև ազատում ենք պաշտոնից, չհասկանալով, որ նույն այդ գլխավոր շտաբի պետի տեղակալը, երբ արցախյան առաջին ազատամարտը սկսվեց 19 տարեկան հասակում, թողելով իր ուսումը բարձրագույն ուսումնական հաստատությունում, զենք վերցրեց մեկնեց պատերազմի, ուր էր այդ ժամանակ հետրում այդ նույն Նիկոլը, թաքնվելով իր եղբայրների մնացածների հետևում, ասելով, որ ես սովորում եմ ինստիտուտում, եթե հայրենասեր էիր, վերցներ իր զենքը և նույն բազմաթիվ ուսանողներ կազմելով ջոկատներ գնացին պայքարելու։ Եվ հիմա եկել զուտ հայրենասիրությունն են այսօր այս ժամանակահատվածում խաղում։ Ես ուզում եմ մեր ժողովրդի անունից միջև գետին խոնարհվել մեր զինված ուժերի հրամանատարական կազմի գլխավոր շտաբի առջև, խոնարհվում եմ բարձր գեներալներ, բարձր սպաներ, ձեր առջև, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել զորամիավորման հրամանատարներին, բոլոր, որոնք որ միացել են գլխավոր շտաբի կոչին, ինչ է սա նշանակում, սա նշանակում է, որ տեղերում, հատկապես սահմաններում, այլևս մենք ոչ մի թիզ չենք զիջելու հակառակորդին, այլևս կամովի GPS-ով սահմանային ոչ մի իրավիճակ չի հանձնվելու մեր հակառակորդին, յուրաքանչյուր թիզ հողի, յուրաքանչյուր ռազմավարական բարձրունց ճանապարհ, միայն ու միայն ճիշտ սահմանագծման, սահմանազատման արդյունքում են այդ սահմանները գծվելու։ Սա նշանակում է, որ բանակը և ժողովրդի հետ միասին է, դրանք անպարտելի է։ Ուզում եմ ևս մեկ անգամ ասել հետևյալը, հարգելի հայրենակիցներ, հիմա հանրապետության իշխանությունը ուզում է գեներացնել այն թեզը, որ սա հեղաշրջում է, սա բանակի կողմից հեղաշրջում չէ, սա բանակի կողմից միանալն է ժողովրդին և իր հիմնական խնդիրը կատարելը։ Եվ ճիշտ են ասում այն, որ հիմնական սպառնալիքը, հիմնական սպառնալիքը մեր երկրի համար, սա անգրագետ ապիկար կառավարումն է, որ բերել հասցրել է այս աստիճանի մեր Հայաստանի ապագան, մեր ժողովրդի ապագան։ Մենք չենք կարող հանձնել ինչ-որ մի մանրախնդիր ազնվորության, մանրախնդիր ազնվորություն, որը որ միայն մտացում է իր մասին, միայն մտացում են իր նեղ խմբակային շահերի մասին, որտեղ մեր ապագան հզոր Հայաստանում է, Հայաստան, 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 Հայաստան
իսկ հիմա բանը